Սիվիլ ԵՄԿ-ը Սիվիլիտաս հիմնադրամի կողմից ստեղծված շտեմարան է, որը նպատակ ունի ավելի տեսանելի դարձնել Հայաստանում գործող ՀԿ-ների կատարած աշխատանքը և ընթացիկ գործունեությունը։ Հավատ հասարակական կազմակերպությունը ստեղծվել է 96 թվականին և այս տարիների մեր գործունեությունը ուղղված է վատ լսող կամ լսողական խնդիրներ ունեցող երեխաներին լիարժեք ռեաբիլիտացիային ներգրավելուն հասարակական կյանք։ Հավատ հասարակական կազմակերպությունը ստեղծվեց 96 թվականին, բայց իհարկե տանող ճանապարհը ավելի վաղ է սկսվել, որովհետև որպես ծնող ելնելով երեխայի կարիքից, ինչ այդ տարիների համար շատ ծանր տարիներ Հայաստանի համար, հնարավոր չէր և դա մեզ ստիպեց դիմել հասարակական կազմակերպություն ստեղծելուն։ Երեխայի կարիքի պատճառով բնականաբար հաճախում է ես լոր բժշկի մոտ, և այդպես սկսվեց մեր համագործակցությունը մասնագետի հետ։ Մեր ձեռքբերումները մեր կայացած երեխաներն են, որոնք ուրեմն կարողանում են արդեն առանց այսպես ասած խոչընդոտների ներկրվել հասարակական կյանքի բոլոր ոլորտներ։ Նկատի ունեմ կրթությունը, ներառական դպրոցներ են ներկրվում, դպրոցներ, հանրակրթական դպրոցներ, բուհերում սովորող շատ ուսանողներ ունենք, և այստեղ մեր ձեռքբերումը, որով մենք միշտ հպարտանում ենք ու մեր ոնց ասեմ, մեր կարծես ստեղծած աշխատանքի արդյունքն է, դա մեր կենտրոնն է, լսողության խանգարում ունեցող երեխաների վերականգնողական կենտրոնը, որը ստեղծվեց ուրեմն ՅՈՒՆԵՍԿՕ և Եվրազիա հիմնադրամների աջակցությամբ։ Ես պատանեմ նրանով, որ սա կրում է մասայական արդեն ունի տեսք, այսինքն բոլոր երեխաներն են ներգրավում այս պրոցեսի մեջ։ Մենք ունենք բազմաթիվ ֆիլիալներ հանրապետության տարբեր ռեգիոններում, և այդ երեխաները նույնպես ներգրավում են նույն այս ռեաբիլիտացիոն շրջանի մեջ, և հանրակրթական դպրոցներ են այցելում, և ունենք սուրդոմանկավարժներ, որոնց մենք պատրաստել ենք մեր տրեյնինգների միջոցով։ Ես Աննան եմ։ Իմ անձնական դժվարությունների հաղթահարման արդյունքում, հետևանքների վերացման արդյունքում ես ընդունվեցի Երևանի պետական համալսարան սոցիոլոգիայի ֆակուլտետ սոցիալական աշխատանք մասնակցության բաժին։ Հիմա ես աշխատում եմ որպես սոցիալական աշխատող առողջ բժշկական համալիրին կից գործող վարդ լսող երեխաների զարգացման ցերեկային կենտրոնում։ Որպես նախիշահարու ես կարող եմ նշել, որ ես պատահում ված կազմակերպության իրոք կազմակերպության կողմից իրականացվող ծրագրերին նախաձեռնությունը և աշխիքային համակարգին, որ ստացվել այդ կազմակերպության ներսում։ Մենք կոչ ունենք կառավարությանը, որովհետև երկար տարիներ տարբեր գրանտերով իհարկե մենք շատ աջակցել ենք կառավարությանը տարբեր հարցերում, և ունեցել ենք նույնպես աջակցություն կառավարության կողմից, երաշխավորել են մեր աշխատանքը և այլն, բայց հասունացել է մի պահ, որ ինձ թվում է ՀԿ-ները, հատկապես պրոֆեսիոնալ ՀԿ-ները կարող են ծառայություններ մատուցել և ունենալ օրինակ ինչ-որ մի պետպատվերի մաս կառավարությունից, համագործակցության կոչ կարող ենք անել։ Ինձ թվում է, որ հրաշալի է, եթե սա շատ կազմակերպություններ իրար հետ համագործակցում են, արդյունավետ է ավելի աշխատանքը լինում։ Ծնող այն մարդն է, որ առաջինը շփվում է երեխայի հետ, ամենաշատը գիտի նրա կարիքները, և ծնողի համար, երբ երեխայի մոտ որևիցե բան հայտնաբերում է, դա իհարկե ստրեսային վիճակ է։ Այստեղ միակ խորհուրդը, որ իհարկե ծնողը լինի ստապ, այստեղ արդեն հոգեբանը գործ ունի և ունենա միշտ կապը մասնագետների հետ, որտեղ մասնագետների թիմն է, որ ծնողին կարող է ցույց տալ ճիշտ ճանապարհը։ Մասնագետներն են, որոնք հայտնաբերում են արատը, նրանք են, որ կարող են տալ ծնողին խորհուրդ, ինչպես այդ խանգարումը հաղթահարել դրա հետևանքները, որպեսզի նա խորացում չունենա, որովհետև երեխան չի լսում, չի խոսի, և ժամանակ անց նա արդեն կունենա մտավոր
հետ զարգացում։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև ծնողների մեկը մյուսի հետ հաղորդակցման և ծնողական դպրոցի, որովհետև մեր ոչ բոլոր ծնողներ են, որ կարող են ակտիվ լինել։ Ես երևի բոլոր ծնողների անունից կարող եմ նույն բանը ասել, որովհետև վստահաբար բոլոր ընտանիքներում շատ ուժեղ հարված է, աննկարագրելի մի հարված է, երբ երեխայի մոտ հայտնաբերվում է առողջական այս կամ այն խնդիրը, եւ այդ պահին չափազանց կարևոր է ճիշտ ընտրություն կատարելը, որովհետև երեխայի կյանքի հետագա ընթացքը կախված է լինում ծնողի ընտրությունից եւ իհարկե կողքից տրվող ճիշտ խորհուրդներից։ Անձամբ մեր դեպքում ես պարզապես փառք եմ տալիս Աստծուն, որ պոլիկլինիկայի բժիշկը, որ նկատեց արդեն Արամիկի մոտ կա պրոբլեմ, ամիջապես ուղորդեց Արաբկիր բժշկական կենտրոն, որտեղ սուրդոլոգիական ծառայության բժիշկները միանգամից ճիշտ ուղղության վրա դրեցին մեզ եւ ընդգրկվեցինք սուրդոկենտրոնին կից գործող ՀԱՎԱՏ հասարակական կազմակերպության խոսքի զարգացման կենտրոնի ծրագրի մեջ, եւ արդեն 5-րդ տարին է մենք ամեն շաբաթ շաբաթական 4 օր հաճախում ենք այս դասընթացներին։ Դու ով ես? Ես Արամն եմ։ Քանի տարեկան ես? Ես 6 տարեկան եմ։ Դու հիմա որտեղ ես? Ես հիմա դասի տարին եմ։